Պատրաստելու եմ գինով բեզե։ Չզարմանաք։ Այո, ճիշտ լսեցիք, գինով բեզե։ Ինձ անհրաժեշտ է 250 գրամ շաքարավազ։ Ես վերցրել եմ Armenia Wine ընկերության Երևան կարմիրը, արենի և կարմրահյութ խաղողների բլենդն է և ավելացնում եմ շաքարավազի վրա։ Սոուսը պատրաստ է գինով և շաքարավազով։ Հիմա պետք է թողնենք անպայման սառչի։ Մինչ գինով սոուսը սառչում է, ես պետք է հարեմ արդեն 3 ձվի սպիտակուց։ Երբ սպիտակուցը արդեն հարել ենք, ավելացնում եմ գինով սոուսը, պետք է սառը լինի։ Ժամանակն է մատուցելու, կարող եք մատուցել ինչպես ցանկանում եք։ Ես այսպես մեծ ափսեի մեջ և հատապտուղներով եմ մատուցելու։ Արվեստի գործը գնահատեք, էլի, մի հատ գնահատեք։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր քաղցրասեր ընկերոջը, իսկ ես շատ գոհ եմ ինձանից։